Փաշինյան, սահմանազատման գործընթացից ինչ նորություն կա, տպավորություն է, որ գործընթացը կանգ է առել, ինչպես որ կար մտավախություն, որ հերթը չի հասնի օկուպացված տարածքներին։ Գիտեք, մենք դրա հետ կապված, շարունակության տրամաբանության հետ կապված նույնպես մեր առաջարկությունը գրավոր կերպով փոխանցել ենք Ադրբեջանին եւ սպասում ենք նրանց։ Բայց քանի որ չեն արձագանքում, պարոն Փաշինյան, ոչ ապաշրջափակման առաջարկներին, ոչ սահմանազատման առաջարկներին, տպավորություն է, որ փակուղային իրավիճակ է։ Ես չեմ կարծում, թե փակուղային իրավիճակ է, եւ մենք հետեւական շարունակելու ենք սահմանազատումը շարունակելու ուղղությամբ։ Իսկ ինչ առաջարկներ եք Հայ-թուրքական հարաբերություններն ինչ փուլում են գտնվում, քանի որ Անտալիայում նաև արտգործնախարարների մակարդակով հանդիպում եղավ, երբ է բացվելու հայ-թուրքական սահմանը երրորդ երկրի անձնագիր ունեցող։ Դե ինչպես տեսնում եք, նախկինում ասվածին նոր բան ավելացնելու տեղեկատվություն չկա։ Սահմանազատման հետ կապված ինչ առաջարկներ են փոխանցել։ Առաջարկները, գիտեք, հետևյալի մասին են, թե ինչ տրամաբանության եւ որ հատվածում շարունակել սահմանազատումը։ Նու գիտեք, որ ընդհանուր արդեն համաձայնություն կա, որ հյուսիսից հարավ, հիմա խնդիրն այն է, թե հյուսիսից հարավի որ հատվածում իրականացնենք, մենք մեր պատկերացումներն ենք ներկայացրել եւ սպասում ենք Ադրբեջանի դե էլի աշխատանքային, քանի որ հարցը շատ նոր սահմանադրություն է Հայաստանում սահմանադրական արդարադատության նախարարությունը մշակում, ժամկետների մասով նախ ասվում էր, որ 27, այսինքն ձեր որոշմամբ էր նաև 26-ի վերջ ակնկալում նախագիծ, հետո նաև ժամկետների մասին դուք ասացիք դիմում կամ կարծիքներ ավելի առաջ բերել։ Ես նախ ուզում եմ ասել նոր սահմանադրության ընդունման դեպքում դուք անձամբ ինչ եք կարծում, քանի որ նախկինում էլ եք խոսել անկախության հռչակագրից, եթե նոր սահմանադրություն ունենանք, անկախության հռչակագրում հղումը նախաբանին կպահպանվի կամ պետք է պահպանվի ըստ ձեզ, թե ոչ։ Գիտեք, ես 2000, եթե թիվը խառնեմ, խնդրում եմ կներեք, դուք կստուգեք, 2022 կամ 23 կամ նույնիսկ 24 թվականի անկախության հռչակագրի օրվա իմ ուղերձում ես ասել եմ, որ իմ կարծիքն այն է, որ ուսումնասիրելով անկախության հռչակագրի տեքստը, նորից ուսումնասիրելով եւ նորովի կարդալով, ես ասել եմ, որ իմ կարծիքով այդ տեքստը նրա մասին է, որ Հայաստանի անկախ հանրապետություն, պետականություն չի կարող լինել, չի կարող լինել, դա անհնար է։ Եթե ես սա ասում եմ, հետեւաբար ես չեմ կարող ասել, որ նոր սահմանադրության տեքստում պետք է լինի հղում անկախության հռչակագրին։ Ընդհակառակը, ես կարող եմ ասել, որ իմ կարծիքով նոր սահմանադրության տեքստում չպետք է լինի հղում անկախության հռչակագրին, բայց էլի ուզում եմ ասել, որոշողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, իհարկե փաստարկներ կողմ եւ դեմ փաստարկներ բերողը քաղաքական ուժերն են, քաղաքական առաջնարդ։ Քաղաքական դիրքորոշումն է, որ այդ Այո, դա իմ քաղաքական դիրքորոշումն է, ինչ վերաբերում է ժամկետների։ Դա խանգարում է խաղաղության պայմանագրին։ Գիտեք ինչ, խաղաղության հաստատմանը, գիտեք ինչ, ես որովհետև կուզենայի երկու խնդիր մենք տարբերակեինք իրեն։ Ադրբեջանի ընկալումը խաղաղության գործընթացի եւ մեր սահմանադրության տեքստի հետ կապված։ Ես երեկ դրան անդրադարձել եմ։ Սահմանադրական նոր սահմանադրություն ընդունելու հարցը մեզ համար օրակարգում է եղել հեղափոխությունից անմիջապես հետո, եւ մենք դեռևս 2020 թվականի փետրվարին ես ինքս հարցազրույցում անդրադարձել եմ այդ խնդրին, որ կա նման խնդիր։ Եվ ես նաև ես տալիս ասում եք, որ այն կոնֆլիկտային է, դրա համար եմ հարցնում ձեզ նաև, դուք համարում եք, որ խաղաղության հաստատմանը դրա պահպանումը կխանգարի, դրա համար ես համարում եմ, որ այդ հարցերը պետք է իրարից տարբերել։ Ոչ, ես իրական Հայաստանի գաղափարախոսությունը, որ ես հիմա ներկայացնում եմ տարբեր մարզերում, տարբեր հանդիպումներին, ես այդ հարցին հատուկ անդրադարձ եմ անում եւ հատուկ ընդգծում եմ, թե ինչն է պատճառը, որ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում նոր սահմանադրություն պետք է ընդունվի։ Եւ կարճ ասեմ հիմա, հետագայում ես համոզված եմ առիթ կլինի այդ բանախոսությունը, որը ներկայացնում եմ, բոլորը տեսագրվում են, այսինքն ամեն ինչ պահպանված է, ամեն նախադասությունը կարելի է հետո վերստուգել։ Հիմնական խնդիրը, որ ես տեսնում եմ, հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետության իրավակարգի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև օրգանական կապի խզում ունենք մենք։ Եւ ես դա տեսնում եմ ամեն օր, եւ ես դա տեսնում եմ իմ ամենօրյա աշխատանքում, եւ ես դա տեսնում եմ մեր ընկալումներում։ Եւ ես շատ մտածել եմ այդ մասին, թե ինչն է դրա պատճառը։ Իսկ իմ կարծիքով պատճառն այն է, որ իրավակարգը, որը բխում է սահմանադրությունից, կտրված է ժողովրդից մի պարզ պատճառով։ Սահմանադրական բոլոր հանրաքվենները հանրային համոզվածության համաձայն ժողովրդի անհրաժեշտ թվով ձայներ չեն ստացել։ Այլ կերպ ասած, հանրաքվեների արդյունքները մանիպուլացվել են կամ կեղծվել են։ Ես ինքս էլ որպես լրագրող լուսաբանել եմ բոլոր այդ հանրաքվեները, եւ դուք կարող եք ժամանակի մամուլն էլ ուսումնասիրել։ Իմ ձեր հարցը այլ բան չէր։ Ձեր հարցը, ներողություն, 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 ներողություն։ Ձեր հարցը այլ բան չէր։ Ձեր հարցին իմ պատասխանը սա է, պարզապես։ Շնորհակալություն։ Ես չգիտեմ, տեսեք, ժամկետների հետ կապված ամենատարբեր կարծիքներ կան։ Ես հիմա ձևավորված կարծիք չասեմ, որովհետև քննարկումների արդյունքում կգանք ինչ-որ մի հետևություն։ Բայց ներողություն եմ խնդրում, մենք պայմանավորվեցինք, որ 15 րոպե, մի րոպե ներողություն, ներողություն։ Եվ մենք պայմանավորվեցինք, որ 15 րոպե ամեն լրատվամիջոց մի հարց պիտի տա։ 15 րոպեն վաղուց անցել է, լրատվամիջոցները տվել են մեկից ավելի բազմաթիվ հարցեր, եւ ես կարծում եմ, որ ճիշտ է որ ճիշտ է, որ պայմանավորվածությունները պահենք։ Շնորհակալություն։ Հնարավոր է լինել։